Ուրեմն, ճիշտն ասած, ես միշտ մտածել եմ հոկտեմբերի 27-ի 1999 թվականի մասին, թե ինչպես եղավ, որ վեհափառի օծության օրը այդպիսի ողբերգություն տեղի ունեցավ, եւ եկեք ձեռքներս դնենք խղճներիս, ասենք, որ երբեմն եւ հասարակության մեջ երևի ավելի հաճախ մեկ այլ անկյունից ենք դրան նայել։ Հիմա փառք Աստծու հասկացանք, թե որ ինչպես է դա տեղի ունեցել եւ որ եկեղեցու վրա հարձակումը, այս դիվական պլանի իրագործումը հենց սկսել է այդտեղից։ Այսինքն, մենք տեսնում ենք, որ նույն տերերն են եւ նույն ձեռագիրն է Հայաստանի հայոց առաքելական Սուրբ Եկեղեցուն զրկել միապետական աթոռից։ Եվ ինչպես հիմա են պլանավորել հոկտեմբերի 27-ին ինչ-որ գործողություններ անել, հաստատ են ժամանակ էլ հատուկ իմանալով այդ գործողությունները, այդ ոճրագործությունը Վազգեն Սարգսյանից եւ ինչու չէ նույն Կարեն Դեմիրճյանից, ժողովրդական խոսքով ասած, աբիժնիկ մնացածները, որոնք ծառայում են նույն տիրոջը, ասում են, չէ, որ Թուրքիայի ձեռագիրը կա այդտեղ, եւ հիմա էլ գիտենք ովքեր են ծառայում Թուրքիային, հենց հատուկ էլ իրենք տեսել ենք ինչպես են իրենք սիրում այդ սիմվոլիկաները, հատուկ օրերը, փչացնելու մեր տոները, փչացնելու մեր ուրեմն հաղթանակները եւ այլն, այնպիսի օրեր են պլանավորում իրենց ոճրագործությունները, թշնամու հարձակում եւ ամեն ինչ, ամեն ինչ։ Ես երեկ օրինակ բերեցի Շուշիում Ադրբեջանի դրոշի ծածանվելը, ադրբեջանցիների դրոշի օրվա օրը կազմակերպված, կապիտուլյացիայի ստորագրումը հենց այդ օրը կազմակերպված, այս դիվական ծրագրի, այս ոճրագործության, այս հայատյաց ազգակործան ծրագրի ուրեմն ռեժիսորները, սցենարիստները, տերերը եւ այս իրագործող խամաճիկները, ինչպիսին նաեւ մեկն է, որ նստած է KGB-ի պադվալում արդեն 26-27 տարի։ Այսինքն ինչ է ասածս, տեսեք, եթե նույնիսկ ինչ որ տեղ, ինչ որ մեկի սրտում կասկած էր մնացել եւ մեկ այլ անկյունից էին կապում այդ իրողությունները երկուսը իրար հետ, հիմա իմ համար եւ շատ-շատ խոհեմ մարդկանց համար դա շատ ավելի պարզ դարձավ, որ այո, իմանալով, որ այդ օրը տեղի ունենում նորին օծություն մեր վեհափառի, մեր ուրեմն միապետական գահի, գահընկալի, մեր ուրեմն արքայական թագի, այո, որ դնում են վեհափառի գլխին եւ նա օծվում է եւ դառնում է վեհափառ, հենց այդ օրը, այդ ընթացքում կատարել նման ոճրագործություն, սևացնելու այդ օրը, ստվեր գցելու, եւ այդ օրվանից է հենց սկսել եկեղեցու վրա հարձակումը։ Այդ օրվանից պլանավորված գնում է, եւ ինչպես իրենք սիմվոլիկաները սիրում են, այդպես էլ հիմա ուզում են բերեն եւ այդ օրով էլ ավարտեն իրենց սև գործը։ Հայեր ջան, հասկացեք, եթե դա մենք թույլ տանք, ինչպես երեկ ասեցի, կարող ենք գնալ, ինքներս մեր ձեռքով փոսը փորել, մտնել մեջը, հողը լցնել գլխներիս։ Նորից կրկնեմ ինչ էի ասում, եթե ինչ որ մեկը ճիշտ չընկալեց իմ ասած։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, եթե ուզում եք կապել նույնիսկ իրար հետ այդ երկու իրադարձությունը, այդ ոճրագործությունը, այդ հանցագործությունը, այդ ողբերգությունը, որ տեղի ունեցավ ազգային ժողովում, եւ վեհափառի օծությունը, ապա միայն այն անկյունից, հիմա արդեն բոլոր փաստերը կան, թե որ անկյունից, որ հատուկ կազմակերպել են ստվեր գցելու վեհափառի օծության օրը, որովհետև իրենց պլանները երևի այն ժամանակ իրենց ուզած կաթողիկոսին ընտրել տալ եւ այլն խափանվել է։ Եւ դրա պատճառով էլ նրանք կազմակերպել են այդ հանցագործությունը, այո, նույն տերերի հրահանգով, նույն տերերի աջակցությամբ, նույն տերերի սցենարով եւ ամեն ինչով եւ ռեժիսորությամբ։ Թուրքերի, անգլոսաքսերի, կաթոլիկների, սիոնիստների եւ այլոց։ Որովհետեւ այդ թվարկածս բոլորը իրենց այսօր մեր գլխին դրած, ուրեմն այս գործակալ իշխանությունների շնորհիվ առաջնահերթ ուզում են վերացնել հայոց առաքելական եկեղեցին եւ տանել մտցնել իրենց տակը։ Ինչպես իշխանություններն են տարել մտցրել իրենց տակը, այդպես էլ ուզում են եկեղեցին դարձնել իրենց ենթակա, որպեսզի մենք զրկվենք մեր արքայական, մեր միապետական 9-րդ աստիճանի նվիրապետական աթոռից, գահից եւ գահակալից։ Մի կողմ ենք դնում, ընդհանրապես պետք է մի կողմ դնել, որովհետեւ եթե անձերի մասին է խոսքը, որ մի կողմ ենք դնում, որ անձի մասին է, ով է եւ այլն։ Խոսում ենք գահի, գահակալի եւ թագի մասին։ Եւ այն իրավունքների, որ աշխարհում ուզեն թե չուզեն, պարտավոր են ընդունել։ Եկեղեցին իր ամբողջ, ուրեմն, ունեցվածքով, Երուսաղեմի մեր տարածքներով, այդ ամեն ինչով, այդ ամեն ինչը վերցնելու, ձեռքներից առնելու, քանդելու հիմնահատակ, վերացնելու, ուրեմն կանաչ լույսը ստանալու համար պետք է մեզ գահից գահընկեց անել, ուրեմն, մեր միապետին։ Այ դա է, թե միապետը այսօր ով է, ինչ է, դա երկրորդական է։ Եկեք ճիշտ հասկանանք ինչ է տեղի ունենում։ Եւ այո, նույն տերերը հրահանգելով, նույն ռեժիսորայով, նորից օգտագործելով, ինչ որտեղ կարող է եղած լինել եւ մոլորված, եւ ուրեմն շեղված, եւ ինչպես այսօր կոմպրոմատներով։ Տեսեք այսօր ինչ ճղճիմ, ուրեմն ինչ գործեր են անում, հայկական WikiLeaks կոչվածը ինչ որ տեսանյութ է տարածում։ Հետո հələ դրեք բոլոր ձեր տները, հələ բոլոր ձեր այդ խամաճիկ, ուրեմն գործակալներին եմ ասում, տեսեք ինչով եք դուք զբաղված, այ անհավատ շներ, այ սրբապիղծ շներ։ Եւ դրա համար այսօր մենք ընկել ենք սատանի ճանկերի մեջ։ Դուրս գալու համար մենք պետք է ճիշտ հասկանանք նրանց դիվական պլանները, որպեսզի նրանց օրակարգով չշարժվենք։ Ասում է, առաջինը թող քար նետի նա, չէ, ով անմեղ է։ Դրա համար, սիրելիներս, պետք է ուշադիր լինենք։ Կիրակի երեկ մեր հաղորդումը, դիտեք մեր հաղորդումը երեկ Էդգար Մակարյանի հետ, իմ Facebook-յան էջում տեղադրված է, իմ YouTube-յան ալիքում նույնպես կա, այնտեղ բավականին մտքեր կան, Էդգարը շատ, ուրեմն, պարզ բացատրում է ինչ է տեղի ունենում, եւ կիրակի օրը բոլոր հավատացյալներս մասնակցում ենք իրական օծյալ քահանաների, եպիսկոպոսների եւ կաթողիկոսի պատարագներին մատուցած։ Եւ չեն գնում, ուրեմն, պղծված, արժեզրկված։ Պատկերացնում եք ինչ ձայնագրություններ են դեմ տվել դրան, որ կարողացել են շուռ տալ։ Եւ հիմա այդ ձայնագրությունը դրել են այն բանի համար, որտեւ չեն կարողացել շուռ տալ։ Այսօր AI գոյություն ունի, այսօր գոյություն ունի այդ կեղտոտ, ճղճիմ ձայնագրությունները ոչինչ չեն նշանակում։ Ես թքած ունեմ այդ ձայնագրությունների վրա։ Անօրինական ճանապարհով ձեռք բերված վիդեո, ինչ տեսակի ձայնագրություն ուզում է լինի, դա սատանայի գործն է, եւ ես թքած ունեմ, նույնիսկ չեմ էլ նայում։ Հասկացանք իրար, հայեր ջան։ Ուրեմն խնդրում եմ, ողջախոհ եղեք, մտածեք, աղոթեք, եւ կիրակի մասնակցում ենք պատարագ, կիրակի մասնակցում ենք պատարագներին, ես ընտանիքիս հետ գնալու եմ Էջմիածին, եւ եթե պետք եղավ, եւ հոկտեմբերի 27-ին, եւ հոկտեմբերի 28-ին, որքան որ պահանջվում է, կմնամ եւ պաշտպան կլինեմ մեր եկեղեցուն, մեր միապետական գահին, թագին եւ սրբություններին։ Եւ ովքեր այսօր դրանք կրում են։ Այդքան բան։